ամբողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստում ենք անչափ համեղ տորտ, ոսկե բանալի։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 6 ձու, 230 գրամ ալյուր, 1 թեյի գդալ սոդա, 200 գրամ շաքարավազ, 100 գրամ մանրացված ընկույս, 3 ճաշի գդալ ձետ, 25 գրամ կակաո, 2 ճաշի գդալ մեղր, իմ մոտ ծորացող մեղր է, 1 թեյի գդալ խնձորի քացախ, իսկ հիմա պատրաստենք խմորը։ Ձվի վրա ավելացնում ենք շաքարավազը և հարում ենք 5-ից 7 րոպե կամ այնքան ժամանակ, որպեսզի ծավալը ավելանա։ Նայեք, արդեն իմ մոտ անցել է 7 րոպե և այս տեսքն ունի։ Բավականին ծավալը ավելացել է։ Ավելացնում ենք մեղրը և հիմա նորից մի քանի վայրկյան հարիչով կհարենք։ Հիմա սոդայի վրա ավելացնում ենք խնձորի քացախը, լավ խառնում ենք և այդ ամենը ավելացնում ենք մասային։ Կրկին խառնում ենք հարիչի օգնությամբ։ Այստեղ ունենք արդեն մաղով անցկացրած ալյուր, ավելացնում ենք կակաոն և գդալի օգնությամբ խառնում ենք։ Եվ գդալ հիմա կավելացնենք մասային, պետք չէ միանգամից ավելացնել, այլ այսպես գդալ ավելացրեք մասային, ահա, հիմա կավելացնենք նաև ձեթը և ստանում ենք ծորացող խմոր, ինչպես որ տեսնում եք։ Ավելացնում ենք նաև 1 թեյի գդալ հեղուկ վանիլը։ Եթե հեղուկ վանիլ չունեք, կարող եք փոխարինել նաև այլ տեսակի վանիլով։ Հիմա այսպես մի փոքր խառնենք և ավելացնենք նաև ընկույզը։ Ընկույզը ավելացնելուց հետո մի փոքր այդ ծորացող խմորը ավելի խիտ խմոր է դառնում։ Հիմա այսպես խառնելուց հետո խմորը բաժանում ենք 3 հավասար մասերի։ Եթե կշերք ունեք, կարող եք կշռել, որպեսզի ավելի հավասարաչափ լինի։ Եթե ոչ, ուղակի ափսեների մեջ տեղավորեք և 3 հավասար մասերի բաժանեք աչքաչափով։ Հիմա արդեն կտեղափոխենք ջեռոց։ Ջեռոցը նախապես պետք է տաքացրած լինի 170 ցելսիուս աստիճան և թխում ենք 10-ից 15 րոպե։ Ինչպես տեսնում եք, թխելուց առաջ անպայման այսպես փայտիկով ստուգեք, եթե վրան խմոր չկա, ուրեմն թխված է։ Հիմա մյուսներն էլ նույն կերպ կթխենք։ Նախքան մյուսները թխելը, անպայման սննդային թաղանթով փակեք այդ ափսեների բերանը, որպեսզի խմորը չչորանա։ Ինչպես տեսնում եք, արդեն թխվել է, երկրորդ շերտն էլ թխվեց, հիմա երրորդը կթխենք նույն կերպ։ Ահա, երրորդ շերտն էլ է թխվել, նայեք, տեսեք ինչքան հեշտ է պոկվում յուղաթղթից։ Հիմա անցնենք կրեմը պատրաստելուն։ Իմ մոտ այստեղ 250 գրամ սենյակային ջերմաստիճանի կարաք է, պետք է հարենք այնքան ժամանակ, որպեսզի կարաքի գույնը սպիտակ լինի և ավելի թեթև լինի։ Նայեք, իմ մոտ երևի 7-ից 10 րոպեում արդեն իսկ լավ սպիտակ է լինում կարաքը, ինչքան երկար հարեք, այնքան ավելի թեթև կլինի կրեմը։ Ավելացնում ենք 380 գրամ եփած խտացրած կաթը։ Խորհուրդ եմ տալիս միանգամից չավելացնել, եթե միանգամից ավելացնեք կարաքի վրա ու սկսեք հարելը, ապա կրեմը ավելի թույլ կլինի, իսկ եթե այսպես գդալ ավելացնեք, կրեմը ավելի թեթև և համեղ ու պինդ կլինի այս դեպքում։ Հիմա կավելացնենք նաև 2 ճաշի գդալ կակաո, նախորոք ավելի լավ է մաղով անցկացնենք կակաոն, որպեսի գնդիկներ չառաջանա։ Ավելացնում ենք 1 թեյի գդալ հեղուկ վանիլ, մի փոքր կհարենք և ահա մեր կրեմը պատրաստ է։
Հիմա կանցնենք շերտերը հավաքելուն։ Նախորոք շերտերը հավաքելը անպայման հավասարեցնում ենք շերտերը, նոր սկսում կրեմապատել։ Սկզբում առաջի շերտն ենք կրեմապատում, հիմա այսպես լցնում ենք և հարթեցնում ենք կրեմը բոլոր կողմերով։ Ահա առաջին շերտը հարթեցրեցինք, հիմա կավելացնենք ընկույզը։ Այստեղ արդեն շերտերի համար օգտագործելու ենք 300 գրամ մանրացված ընկույզ, այսինքն 100 գրամը օգտագործում ենք առանձին դա խմորի մեջ, իսկ 300 գրամ մանրացված ընկույզը արդեն առանձին օգտագործում ենք շերտերը իրար միացնելու և վերջնական ձևավորելու համար։ Ահա և երկրորդ շերտը դրեցինք, հիմա նույնպես կրեմը ամբողջությամբ կտարածենք բոլոր կողմերով և կրկին կավելացնենք ընկույզը։ Ահա և բոլոր շերտերը նմանատիպ այս նույն գործողությունն է կատարվում, այսինքն սկզբում դնում ենք շերտը, հետո կրեմը, անպայման ավելացնում ենք ընկույզը և կրկին ավելացնում ենք, դնում ենք մյուս շերտը, բայց անպայման ձեռքերով մի փոքր սեղմեք, որպեսզի ավելի իրար կպած լինի, այլև քանի որ ընկույզներ կան շերտերի արանքում, այսինքն ավելի հարթ լինի ընկույզները, երբ որ շերտերի արանքներում են դրված, այսպես անցքեր չմնա։ Հիմա վերջնական արդեն պետք է մնացած ընկույզը ավելացնենք, ահա ինչպես տեսնում եք, ամբողջությամբ արդեն ավելացրեցի և մեր համեղ թխվածքը արդեն իսկ պատրաստ է։ Միշտ ես տեսանյութերում, ինչպես որ նկատել եք, բոլոր տորթերի կրեմապատելուց առաջ այսպեսի թուղթ եմ դնում, որպեսի հետագայում հանելուց հետո կոգիկ և մաքուր լինի կողքերը, կարող եք դուք էլ այդպես անել, որպեսի մաքուր լինի այն ափսեն, որտեղ որ կրեմ եք կսում։ Հիմա թողնում ենք սենյակային ջերմաստիճանում 1 ժամ, այնուհետև տեղափոխում ենք սառնարան 5-ից 7 ժամ։ Արդեն անցել է 7 ժամը և կտրտել է մեր այս համեղ թխվածքը։ Նայեք ինչքան գեղեցիկ է շերտերը, նույնիսկ ընկույզը խմորի մեջ է երևում։ Հիմա պետք է միայն ձևավորեմ շոկոլադե բանալիններով։ Ահա և մեր ոսկե բանալին արդեն վերջնական իր տեսք ունի, քանի որ շոկոլադե բանալիներով ձևավորել եմ։ Նայեք ինչքան գեղեցիկ և ախորժելի է այս համեղությունը։ Հիմա նաև կփորձեմ և ձեզ կասեմ, թե ինչպիսին է համը։ Արդեն երեխաները փորձել են և շատ-շատ են հավանել այս համեղ տորթը։ Կարծում եմ, որ դուք էլ անպայման կհավանեք։ Հիմա կփորձեմ։ Շատ փափուկ է։ Հիմա համն էլ կասեմ ինչպիսին է։ Շատ-շատ համեղ է, խորհուրդ եմ տալիս անպայման փորձել հենց այս բաղադրատոմսով, շատ համեղ է։ Շնորհակալ եմ, որ դուք դիտում եք իմ տեսանյութերը, անպայման սեղմեք լայք, եթե հավանեցիք, կիսվեք նաև այս տեսանյութը ձեր ընկերների հետ։ Եթե դեռ չեք բաժանորդագրվել, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին և սեղմեք զանգակոճակը, որպեսզի ստանաք ծանուցում նոր տեսանյութերի։ Ստեսություն, կհանդիպենք շուտով։